հետո էլի կասկացի դա կառնես իմ հնարավորությունները։ Արի դու այդքան գլուխ մի գովա, որովհետև ով էլ այդքան տանջվեր հաստատ արդյունքի կհասնել։ Հա՞։ Արի Ստելա։ Սկո մի արա, հետը չեմ խոսա, մի արա։ Հա՞։ Չարչարանք չես գնահատում, հա՞։ Ես գնահատում եմ, դու իմ ամենակարողն ես, մի բառով ասած հրաշագործ։ Հա՞։ Մայստեր ծիծաղալու համար մեկը պատասխան ես տալու։ Խելոք մնա, թե չէ քեզ սոված կթողեմ։ Ոհ, սոված կթողեմ, ես կալե որ արի մեր ճաշտ ինչը չկարնա մեպեմ, ես մետ ընեց սոուս կցեմ։ Հա։ Հա։ Եթե մեին ես պարգևատրում չկա, հա։ Ուտեմ, ուր է պարգևատրումը։ Ինչ պարգևատրում։ Ջերմությունն ապահովելու համար պարգևատրում ա ուզում այստեղեն։ Սպո, իմ կարգավիճակում այդ շարժումները ոնց որ պետքա սահմանափակ լինեն։ Իսկ դու ինձ ստիպում ես, որ լավ կյանքս ներողջոգում եմ։ Բայց դու ես մեղավոր, ներվերս ուտում ես, մզղժում ես, հա՞ վրես։ Ոնց կարելի է ստեղ ուրացը չգնահատել։ Ոնց կարելի է։ Բայց դու իմ կարգավիճակը չես հասկանում, հա՞։ Պապա եմ դառնալու։ Եթե ինչ են գոր երախոն չեն դրան, բայց ու գիտեն գիրա տեղը ծովը տանը։ Ես փո խնդրում եմ գնա լվացվի, հա, որ չծի ծաղամ էլ։ Իսկ քո արածը ես գնահատում եմ։ Հա՞։ Բախ ի՞նչ եմ զգում։ Արտուր դե խոսա։ Ես ուզում եի ասել, որ եթե հայրիկի եւ Ռենայի ներկայությունը խանգարում է, մենք կարող ենք դուրս գալ։ Իդ երբանից դու Արթուր ինձ իսկ ախտիկներ ունեք։ Չէ, Սպարտակ Գյուրովիչ, ոչ մի ախտիկ էլ չկա։ Ուղղակի մի քաներով տեղ պետք է գնայի։ Ուզում եմ զգուշացնել Յուրի Սպարտակովիչին։ Արթուրը հավանաբար անջելի հոր հետ կապված ասելիք ուներ։ Իսկ ինչու Յուրին եւ ոչ ինձ։ Այսինքն իրականում զգուշացնելու բան էլ չկա։ Եթե գործեր կան, կարող ես չկալ։ Եվ ինչքան ուզում ես։ Սպարտակ Գյուրովիչ, կարող է եւ չգնամ, ուղղակի ես հասկացանք, Արթուր, լավ։ Եկել ես զգուշացնես, հասկանալի է։ Սա խոսում է քո բարձր պատասխանատվության մասին։ Եթե բան պետք չի, ես գնամ։ Գնա։ Հաջողություն։ Հաջողություն ձեզ։ Արթուրը վերջերս իրեն տարօրինակ է պահում։ Չէ, ասի հայրիկ, կասկածները տեղին չեն։ Մի քանի օր առաջ դու չէիր խոսում նրա տարօրինակության մասին։ Յուրա, ինչ ենք անելու։ Ինչի համար։ Սպարտակի համար եմ ասում, չիմանաք ինչ է արել, ուր է։ Դու Ջեկին ասես, որ աղջկան առի թռել է։ Եվ շատ լավ է արել։ Պապա։ Ինչ Յուրի։ Ես ձեզ նման ձևականությունների հետևից չեմ ընկնում։ Էմլին եւ Թորը սիրում են իրար, ուրեմն իրար հետ պիտի լինեն։ Բա որ կարպիչը բռնի Թորանը քաշին կերծի, լավ կլինի։ Իսկ դու ինչի համար ես։ Ռենա, դու հեռախոսը, ես մի հատ զանգեմ Թորանից։ Պապ, զանգում եմ, հեռախոսը անջատած է։ Ես այսօր զգացի, որ Թորս ինչ որ մտքին բան ունի։ Երևի եմ կային տարելա, որ չամուսնանա։ Այդ իր կարճ խելքով։ Պիտի որ իրատուն տարած լինի։ Չեմ կարծում։ Ջեփքեր հենց առաջինը այդ տուն կվազի, այն այդքան հիմար չի։ Յուրի, զանգիր Արթուրին, ասա թող մի հատ մտնի Սպարտակի մոտ։ Իմ թշնամին, իմ տան մեջը։ Իմ տան մեջ։ Դու ես
Ախր ես ինչի եմ աղջկա թե տենց մարդավարի վարվում, որ հիմա էլ սենց օրի ա դրել մեզ, ա, ես պտի դրան կցեի պատվալ, դուրը պակեի վրեն, ոչ հաց տայի, ոչ ջուր, որ խելքը գլուխը հավաքեր, չէ, մարդավարի եմ վարվում, իսկ քո տան, ապերախտները ոչ իմ մարդկությունն են հասկանում, ոչ էլ իմ բարությունն են հասկանում. Հասկանում են ցավատան եմ, հասկանում են այդպես մի ասա, հասկանում են։ Արա դու վաբշե սուսկացա։ Ես ընդհանրապես քո ֆունկցիան էս տան մեջ չեմ հասկանում, վարդ։ Որն է։ Ոնց որ միշտ ամեն ինչ իմ գլխին ա վերջում ջարդվում։ Դա երևի այդ Բալայան դեբիլին ասելա, որ հղի ա, նայել եք է տարել էլ։ Բա հիմա ինչ ենք անելու ազես։ Աղջկան գտնելու եմ, զորով ամուսնացնեմ տանոյի հետ, հետո անեց մի հատ տեղ եմ պահելու դրանց, որ սաղ կյանքներդ մանգատ չգտնեք։ Ոյ, դաժանա, շատ դաժանա, ախր մեր երեխեն հղի է, պատժում ես այդ այլանդակ սպո կոչեցյալին, պատժի։ Թե ում հետ ես ոնց կվարվեմ, դա ձեր գործը չի, դու բան արա, մի շիկին կանչի ստեղ։ Կանչեմ, որ էլի երեխուս վիրավոր ես, չէ? Ախմեր հայ իմ տղեն չի, քույրիշ գործնա, դավայ կանչի։ Խաթրով կխոսաս հետը մեր եմ ճա։ Հասկացանք, դավայ, դավայ։ Ինձ մոտ կամ սաղ գործերը սաչ են գնում, կամ սաղ մի անգամից թարսվում են։ Են անաղուհած բիծու առաջ խաղաքարտերս ընդեղ բացեցի, համոզված եմ, որ այդ լակոտն էլ իրա հերթին երեխու ու ամուսնության հետ կապված ծրագրերս փռել ա Բալայան Սպարտակի առաջ։ Ու ամենավերջում, որպես բոնուս, մեր յաթրջի Զավենը տեղը տեղին ինսուլտ ա տանում ու կորցնում ա խոսալու կարողությունը։ Դա էլ երևի նրա համար, որ Աստված ինձ խղճացել ա, խղճացել ա ու դրա բերանը փակել ա, որ ես իմ սխալից չտուժեմ։ Ես էլ եմ Միշը։ Վայ, եկար բալես։ Ինչ ես տես նայում, արա պապատ եմ, չես ճանաչում։ Լսի ինչ եմ ասում, Միշիկ ճան, գնում ես Բալայան Սպարտակենց տուն, են, հիշում ես մի անգամ գնացինք են ջանդամը, են անպատկառ քրոջը տնդեից վերցրինք բերինք տուն։ Հա, հիշում եմ։ Դե որ հիշում ես այդ ցավը տանը, մի անգամ ուղեղդ աշխատացրու էլի, կարող է դեբիլը վերցրել է քրոջը տարել է անդե, գնա իր հետաքրքրվեիր, պապան էլ կուրախանար։ Պապ, Սպարտակը իմանալով, որ առաջ հերթին մենք այդ տուն կգնանք, ինքը իմ կային այդ տուն չէր տանի։ Դե, կարող ա, բայց չես կարող ասել։ Բալայան Սպարտակը որ պահին ինչ ա մտածում ու ինչ ա ասում, շատ դժվար ա կռահել։ Ինքը մտածում ա, որ ինքը ամենակարող ա, բայց իդոգում ինքը դեբիլ ա։ Նենց որ շատ հավանական ա, որ տարածը լի ինդե ու յանըմ ասի տեսեք, տեսեք, ես ստեղ եմ, ինձ ասելու բան ունեք, եկեք ստեղ ասեք։ Դե որ այդպես ա, դուք էլ գնացեք էտում, ինչ որ պետք ա ասեք։ Ճիշտ ա, ես ժամանակ չունեմ, բալես, ուրեմ տես ինչ ես անում, գնում ես, ճշտում ես ամեն ինչը, զանգում ես ինձ դակլադես տալի ու դավայ, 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 ասես բա դու ուր ես գնում։ Դավայ։ Սպասի ցավը տանամ։ Ազիս, ազիս, բայց չասին է, ուր եք գնում։ Աղջի, սաղ որ քրոջը դեպ տանը կարծում ես էտ ա, հա, կյանքը ուրախ, ապրուստը ձրի, դու գիտես ինչքան բեռ կա ես տղու ուսերին, ինչքան դարդ կա ես տղու ուսերին։ Բայց ասա ուր ես գնում, ես քեզ իջացնեմ, հետո կգնամ։ Այմար, դու ինձ վրա իմ աշխատած բենզինի փողերը մի ափսոսա, հա, դու ավելի լավ ա քրոջդ գտես ու տես ինչ ես անում, անմիջապես զանգում ես ինձ, տես չխապես, հա, պապայի գերեզման կսատկացնեմ, անենց բան չանես, քեզ դից շատ չկա, մեկ էլ տեսար ինձ խապեցին, ինչա Բալայանների աչքին, լավ տղա երևաս։
Պապ, եթե ինձ չես վստահում, ուրեմն ինձ ոչ մի բան մի հանձնարարի, գնա ու ինքդ արա։ Ես սա լեզուն պոկելու եմ, աղբորը տակցել։ Ասես, բայց ես աղբեր չունե։ Կապ չունի։ Չեր սոված եմ, շեֆ ես անելու բաներ, որ արիր, ես միջև էր պնամ ստեղ, դե այս զավեն վաղթ ես կտել, գնա իր համ քեզ կազատ էիր, կլխացավանքից համնես, բայց մեզ որն ա ձեռնտու, զավենի մեռնելը թե ապրելը, Վարչանի հանգարց մի բան եղաց լինի ինձ չեմ ների։ Ասնց ել կզանգեք։ Եթե մեջ տետ մրսող կա, ասեք մը տաքսին ստենք, տանեմ տունձ ես։ Վարի, մեր դու կո մեկին հան չես կշում։ Աղբեր, դե ես քորեման ուժեղ կշող չեմ է, բախմ եմ ես կարետ լծեմ ավտոն էլ եմ կշեմ։ Համե ես օրերին, որ տանոն մի քիչ զբաղված է, ֆրիկը տանոյի գործերը սաղ անում է։ Ոնց, չհասկացա էդ ինչ պետք է անեի, որ չեմ անում։ Ոնց, հենա մեր պապայությունը։ Ի մենակ պապայություն տո, մամայությունն էլ հետը։ Ապեր մենք քո էներգիան չունենք։ Դա ավելի աղբորդ ես, աղագած։ Ես ագամ էներգիա տամ կյանք։ Ասում եմ բաբի թեթև տար տանոյի ամուսնությունը, կարող ամուսնանա տենց հիաստափի կավորի աղջիկանից ու քեզ նկատի։ Կարող է ինձ իրա նկատելու պետք չի։ Կարող է ես էլ Քավորի տղայի հետ ամուսնանամ, այնպես որ… Պահո, ես ինչ շրջադարձեր են ունեն սպասվում։ Իզուր էիր ինձ մեղադրում, հիմա համոզվեցիր, որ աղջկատ Մահվան հետ ես կապ չունեմ։ Ես
լավ չեղավ։ Հեչ լավ չեղավ, Զավեն ջան, ու ես հաստատ չեի ուզում։ Ստացվեց։ Ինչ անեմ, ախպեր, դու հասցրեցիր դրան։ Մի ասես նայում եմ, ախր դու են տղեն ես, որ գաս ստես, հետ բոյ է բոյ պարկես։ Եթե անկեղծ կուզես, մենք հիմա պտի քո տանը, քո են քաշած յաթրջից, մի հարուր-հարուր իրար այդ մարդավարին նստեինք ու խմեինք։ Իսկ դու… Հակստացի, մինչև մոտդ մտնելը մտա բժշկի մոտ, չէի հավատում, որ չես կարողանում խոսել, բայց դե բժիշկն ասեց, որ դա ժամանակավոր բան է, նեց որ խոսելու կարողությունից չես զրկվել, ու մի բան էլ, սրանից ավելի վատ չես կարող լինել, էսը։ Զավեն ջան, աղբեր ջան, զոր մի դու, զորով բաներ մի արա, մի զոր մի խոսքը, լավ չի։ Հանգիստ պարկի էլի այդ ցավտանը, ես կեզ իմ աչկի լուսի պես կպահեմ։ Իմ խաչնա, ընկածներին օգնելը իմ խաչնա, իմա ինչ անեմ, սենց ա ստացվել, ես էլ կօգնեմ, հա հանգիստ պարկի քեզ համար, բայց մի բանի համար ուրախ եմ, որ թորանդ մասին իմացար, իսկապես ուրախ եմ։ Ախպեր, ատենց մի նայի, հա, նենց ես նայում, ոնց որ կեղտոտ մտքեր ես հավակում սենց ուղեղիտ մեջ, պետ չի։ Ես թորանդ մասին իմ իչայլոց ասեմ, նոր եմ իմացել, ես մի քանի օրը։ Են Բալայանների շոֆեր Արտուրին գիտես, այ ինքնա քո թորանը գցել մանկատում, հա, ատենց բան էր, աղբերս, որ դու ես, թորանդ որ գտա, հետեղից էլ եզրակացրեցի, որ աղջկատ յուրիքն ասպանել։ Այդա իմ ապացույցները յուրիքի դեմ, այդա, ուրիշ բան չկա։ Իսկ գերեզման ու այդ մնացած բաները ես հենց հավակել եմ, կողքի եմ դրել, ու դրանից էլ եզրակացրել եմ, որին դու այսքան ժամանակ հակված չէիր հավատալու, ցավոք։ Չնայած կյանքը ցույց է տալիս, որ ամեն ինչին չէ, որ հավատալա պետ, կարող ու դու ճիշտ ես, ախպեր, ես ինչ իմանամ, կարող ու աղջիկդ ողջ է, չնայած չէ, յուրիկին մի քանի անգամ, որ մեղադրեցի, հիշում եմ, որ սենց խառնվում էր իրար, ինքը ջոգում էր, որ ես իրեն մեղադրում էի Անժելի սպանության մեջ, հաստատ իրա ձեռի գործն է, հաստատ։ Թե շեֆը հիմա ինչ ասար ամսենց տիրություն անում, ոչ խոսում է, ոչ քայլում է, բանի պիտանի չի։ Գնացինք, շեֆ։ Վալոտ քեզ խելոք պայի, թե չէ են բուշ քրոչ հետ քեզ էլ կուղարկեմ Զավենի, դու իրար հետ նայեք Զավենին։ Եթե բուշ քույրը լավը լինի, կարելի է, շեֆ։ Լավին լավն ա պետք, ես տանի ինչ անի։ Ասա Միշուկ ջան, ասա Բալես, կարող ես պապային ուրախացնես։ Չէ պապ, ստեղ մարդ չկա։ Այ բալա, կարող են մտել են տուն, դուր լուսամուտ փակել են, լուսը հանգցրել են, հմ։ Չէ պապ, դաժե հարևանից հարցրեցի, ասեց սպոն առավոտ շուտ ա տնից դուրս եկել, ու դաժե օրվա մեջ չի երևացել իրա իմանալով։ Ես ձեր ստեղծողի եմ։ Լսի Վալոտ, Զավեն առանց քեզ էլ յոլա կգնա, դու անելիք ունես։ Շեֆ ջան, ի՞նչ պիտի անեմ։ Պիտի աղջկասու Սպարտակին գտնես։
Բայց որտեղից? Հարա դու դեպիլ ես որսը, հարա դեպիլ ես! Որ իմանայի որտեղից պտի գտնեիր, ինչ էի ասում, պտի աղջկասու Սպարտակին գտնես. Ուսենց բան կլնի արա, հլը մի հատ էլ լավ բուշկու իրա ուսում. Լավ բուշկու, դո կեզ գիտ քորու թոպալն էլ լայախ չի անի, լավ բուշկույց. Թու, արա, թու, ես էդ լակոտի է, ինչ անեմ ես դրա հետ, տանոն, որ իմանա աղջիկս թռելա Բալայան Սպարտակի հետ, հերնելանից ես չի պսակվի, ես զիպես ապրանքա, չէ, կոտոշավոր Բալայան. Շեֆ ջան, իմ վրա ես ջղայնացած։ Ապահովությունից ելնելով կարելի է և ֆռիկ ինտրիսիրով կանել։ Ֆռիկ։ Ավտոբուս եք նստերը, ավտոբուս եք նստերը։ Արա, նենց ես ուրախացիր, ոնց որ լիմուզին ենք նստում։ Դավոն ավտոբուս սիրում է։ Ապա, դե իրա պատվին ենք նստում, էլի։ Ա, մերանք տաքսի նստելով, ենքան ենք զարգացը տաքսի չլնի չենք նստի։ Բայց այս օրեն դեպքը, որ կարելի է տաքսիով գնալ, ցուրտ է։ Չէ, սպասեք ավտոբուսին։ Սպասեք Քավորն է, հա, Քավոր ջան։ Սպասի Ֆրիկ ջան, ինչ արա, ինչ ես կանգնել ստեղ, Գաբրիել հրեշտակ ես դարել, գրատես ընդե ով կա, ինչ ես ուզում, դավայ։ Շեֆ ջան, ասա, որ խանգարում եմ։ Դավայ։ Լսի լը Ֆրիկ ջան, մի հատ շատ դելեկատնի հարցով եմ զանգել Բալես, բայց նախ ասա որտեղ ես, ում հետ ես, որ սկսեմ։ Քավոր ջան, մենք մերոնցով, այսինքն բոլորով էլի մեր ճորսով հելել ենք ինչ պատատվելու բան։ Լավ է կարել, հիմա լսի ինչ եմ ասում, Բալես, այն ինչ պտի ասեմ, ոչ ոք պտի չի մանա, մասնավորապես տանում։ Ասա, Քավոր ջան, ասա։ Լսի Ֆրիկ ջան, այդ Բալայան դեպիլը աղջկաս փախցրել է, հիմա ես զբաղված եմ իրանց գտնելով, դու ինձ պիտի օգնես, բայց այդ բանը, հարսանիքի օրը մոտենում է, հասկանում ես, եթե տանոն իմանա, շատ վատ կլինի, նենց պտի անենք, որ դու ինձ պիտի օգնես մի խոսքով, տանոն ոչինչ պիտի չի մնա։ Ապուտտոնը աշխարի ամենալավ հյուրանոցից լավա։ Հրեմը որոշվածա, կով կարնենք, դու կպահես, ես կգթեմ։ Մերակ կթելով չես պրծնի կյանքս, պտի էդ կաթով մատուն մերես, ած տխես, տրիքը ավքես չորցնես։ Յախ, կսվոր, լավ էլի, անպայման մի հիմար բան պիտի ասես։ Յախ, որ այդ մերդ ու մորկուրը դուր սաղ կյանքները հավքեն չորցրել են ինչ է եղե որ։ Մեկը լինի քեզ հարցնի դու այդ ժամանակ որ տեղ ես եղել, որ գիտես մամոնը մորկուրը ինչ են արել։ Քեզ ինչ որ տեղ եմ եղե, ում հետ եմ եղե, կարող է հենց մորկուրի թեթև է։ Շատ վառ երևակայություն ունես, բայց էլ մի շարունակի, որտև չեմ ուզում լսել։ Այ դզմա հորը սարև արա կարքին երջանիկ վիճակը, չէ՞։ Սպո, բայց ես իմ երջանկությունը չեմ կարող լիարժեք ապրել։ Վախենում եմ, Սպո, վախենում եմ կարշտևի, պապաս ես ավ պարարանի մեջից հելնի ու մեզ բաժանի։ Հելոք մնա։ Ձե ուրամ նարի մենակ մեզդից խոսանք, հա։ Թե չէ որ մտքերով կա գնացի, ուիշեցի լիքը բաներ, որոնք այ այստե կոգորդից նստած են, կո հալը լավ չի լինի։ Մեկ է այն, որ գնացել էիր այդ բոմժերի տունը քնել էիր, գնացել էիր դրանց մատաղին, էլ չասեմ, որ այդ բոմժերի տունը ուզում էիր պսակվեիր, որ այդ հիշում եմ ուզում կոխեմ ես պեջը, կես չչչցնեմ այս պեդերի հետ։ Սպո, հազար անգամ ասեցի ստիպված եմ գնացել այդ քայլը։ Ոչ մի խոս, հա, պարտադիր չի, որ մեր երեխեն այդ բոմժի մասին լսի։ Բայց արդեն լսեց։ Մի բան էլ թո իրա պապայի մասին լսի։ Նա… Այս ընթացքում Լիլիթ հետ հանդիպել ես։ Լիլին էլ եմ հանդիպել, Վարսիկին էլ եմ հանդիպել։
Հարուկ հանդիպել եմ կյանքս։ Բայց դե իրենք իմը չեն գիտես, իրենք ինձ մի քանի ժամով եմ պետք կլնում։ Իսկ այ դու իմն ես, իմ կյանքը։ Խոսքը մի փոխի, այսինքն հանդիպել ես։ Ու՞մ, Լիլի, այդ ո՞վ է, հորս արը։ Չեմ էլ հիշում, ոնց հանդիպեմ։ Ես ոնց եմ զզվում այդ աղջկանից։ Ու բոլոր են աղջիկներից, ովքեր ուզում են ուրիշի ամուսիններին իրենց հովանան։ Ես էլ եմ զզվում։ Ու ոչ պակաս զզվում եմ այն տղեկից, ովքեր ամուսնացած կնանիկին են ուզում իրանց հովանեն։ Սպո, բայց ոնց որ պապան էր իրան ստիպում, ինքն էլ չէր ուզում այս հարսանիքը։ Գիտես, ուզում եմ զանգեմ Մանուին, ասեմ, որ տեղավորվել ենք, որ չանհանգստանա։ Հա, բա ոնց, մեկ էլ ձեր տան դվիժենին իմանաս, չէ՞։ Դե հա, բայց խոստանում եմ, որ ինչ էլ ասի, ինչ էլ լսեմ, մեր վրա ազդեցություն չի ունենա։ Զանգի, զանգի, ես է պեջը պետքցը։ Միշ ջան, ուր եք բալես, քրոջիցդ նորություն կա։ Սիրտս ընկավ տեղը, Էմիլի ջան։ Լավ մնացեք ու անիմաստ չկռվեք։ Լսում ես, Սպո։ Մանոն ասում է անիմաստ չկռվեք։ Դու Մանոյին ասա, ինքը կարգին մաղարիչ ունի, ոտս ընկնի քաղաք, մի հատ բաբա տնվեր եմ առնելու։ Լսեցի, լսեցի, բայց կարևորը դուք լավ եղեք, ինձ ոչ մի նվեր պետք չի։ Մանո, իսկ տնեցիք ինչ են անում։ Անկած քեզ եմ փնտրում։ Ոյ, Էմիլի ջան, ինչ լավ զանգեցիր։ Հիմա որ իմացա արդեն ամեն ինչ լավ է, տեղավորվել եք, արդեն հանգիստ եմ։ Իսկ պապան շատ է բարկացած։ Դու քեզ չհետաքրքրի, հա, բաբշե։ Հա, շատ։ Ես Սպարտակի համար եմ շատ անհանգիստ։ Հետաքրքրի է, հա, Մանոն։ Ինձ էս դժվար պահին մենակ թողել եք քնել։ Սպո, մերոնք բարկացած են, պապան խոստացելու երկուսիս էլ գլխատել։ Իսկ դա մեզ վաբշե հետաքրքրում, հա՞։ Դու են կարտոլը լվացիր, որ ասեցի։ Թրի բեպ պալ է չանենք։ Ինչ ես դուր փակում։ Փոխվել էի ուզում։ Քնում ես արդեն։ Դու ժամին նայել ես վարդ։ Իսկ դու երևի մոռացել ես, որ աղջկաս ենք փնտրում։ Չեմ մոռացել։ Հեռախոսով էիր խոսում։ Չէ, հա, այսինքն հարևանուհուս հետ էի խոսում։ Յա, հարևանուհուտը, դե ի՞նչ մոտ հարևանուհիներ եք։ Էս ի՞նչ հարցաքնություն է, վարդ։ Ինչ-որ բանի մեջ ինձ կասկածում ես։ Եթե չես հավատում, կարաս համարները ստուգ ես, վերցրու։ Դե վերցրու։ Լավ մորաքրոջս նայեք, քնում ա։ Եվ ջան, ես գնամ մեքենան բերեմ։ Լսի, Յուրիկ, աղջիկս չկա։ Լսի, այդ ճեպքիր, ես քեզ մի հատ բան ասեմ, եթե դու մինչև մի չգիտես, ուրեմն ես մի հատ թերթ գոյություն ունի։ Հա, դու կորած մարդկանց են որոնում, ուրեմն գնում ես այդ թերթի խմբագրություն, մի հատ հայտարարություն ես տալի, որ որոնվում է այս ինչ է, բայց հիմի չգնաս, որովհետև ուշ է,
Քեզ ոչ ոք ընդդեմ չի կարա օգնի։ Հասկացար այդ ճեպքից։ Լսի, Յուրիկ, այդ նույն թերթում մի ուրիշ բաժին էլ կա, արդեն որոնված ու գտնվածները։ Կկարդաս, հարազատներին խնդրվում է գալ ազգականների դիակներին տեր կանգնել։ Ուշադիր կլինես այդ տեղ, կարող է տղուտանուն ազգանունը կարդաս։ Աստված, երբ հասնելու էին ժամը, երբ օրենքի մարդու պարտավորություններից ազատված, հարցերդ կլուծեմ որպես Յուրի Բալայան։ Դեր քնած է։ Բայց դու քնած ես։ Չէ, քնած չէի։ Ես քեզից մի ժամ շուտ եմ ելը, որ տեսա դու աչքերդ բացեցիր, ես հիմա փակեցի։ Դե թող։ Անեմ սա օրենց, սենց էլ արմա։ Բայց ես վախեցա սպող, էլ սենց բան չանես։ Չէ, Պուջուր Բալայանս վախեցով։ Հա։ Հարցնում է իմ պապան գիժը։ Ասա, հրա ասա տենամ, դու ինչ ես մտացում մեր գժի մասին, այսինքն այս գժի մասին են։ Երբ։ Երբ, նոր, որ այդենց հիացած երջանիկ ու կարոտած աչկերով ինձ էիր նայում։ Բայց դու աչկերդ փակում, ոնց տեսար ես քեզ ոնց էի նայում։ Մեր դու երևակայի կյանքս, ես շարունակ եմ։ Բայց գիտես, որ ինձ բաց թողում ես, քեզ ավելի հարմար կլինի։ Ես սենց ինձ հարմար առաջ պատկերես։ Լավ, որ ասեմ, ինչ էի մտածում, կթողնես։ Մտածում էի, քեզ ինչքան եմ սիրում, որ առանց քեզ մի րոպե չեմ կարող։ Ես երկու օր ապրեցի առանց քեզ տեսնելու, ապացուցելու համար, որ կարող եմ առանց քեզ։ Պերարջում, որ մեզ իմանար, մեր պատմությունը իմանար, հաստատ պրառապ կդառնար, ոչ թե գրող։ Բա դու այսքան բան որտեղից գիտես։ Դարդից է կյանքս։ Քո դարդից պոեզիա եմ կարդում, թեզեր եմ պաշտպանում։ Հրենամի բաժակ, ձյուրս դիր, խոհեմ դուրս գամ։ Հատ չես ուտելու։ Ուտելու ցանկություն չունեմ, համեջ տապում եմ, պետի փոխվեմ էլ եմ։ Ջա, դե արի գնա, Ջա, գնա պապի մոտ։ Արի, արի մեր հերոս աղբեր, արի, արի մեր զինվոր աղբեր։ Ես ինչ ենք անում, պեջենի ենք ուտում։ Յուրամ։ Հա։ Իսկ Սպարտակին ոնց են գտնելու, ինչ ենք անելու, կարող է մեր օգնության կարիք ունի։ Ուրեմն եթե պետք է նոր կզանգեր էլի։ Ես մենակ մի բան կարամ անեմ։ Այդ ջեբկերի ձեռքերը կկտրեմ, որ Սպարտակին չհասնի։ Հա, ճիշտ է, ժամանակնա գիտակցենք, որ Սպարտակն ու Էմիլին շատ են իրար սիրում ու ոչ ոք չի կարող նրանց բաժանել։ Բայց լավ է, որ հասկանում ենք հատ-հատ, բայց ուշ։ Ոնց է աթորը չի սազում ինձ։ Սազում է, սազում է, տանոյին ասա թու նվերտակ ես, աչքը չմնա մեջը։ Դա չէ, որ կարող ես աթորն եմ ուզում։ Փորձում եմ ուղղակի էլի։ Ֆրիկ, մի հատ գասես ինչ ենք եկել այստեղ, անիմաս ժամանակ կորցնում եմ։ Անիմաս չի։ Գործ կա, քավորը կանչել է եկել ենք։ Քավորը քեզ է կանչել, ոչ թե ինձ, ինչի՞ ես հետևից ձդ կծե բերել։
Աղբեր ուզում էր ոտով գնա իր գործի։ Աֆրիկա։ Ելինը նվա։ Ավելովա հելի արի մի հատ էլ դու փորձես, աթորոտես հարմարան ես տեղը տեղինա թե չէ։ Չեմ ուզում։ Ոքո ուզելով ոչի, հետո ինչ որ համեստություն եմ անում, ես էլ տանորեն մարդ եմ, ես քեզ հրամայում եմ, էլի։ Էլի, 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 արի, արի, ընտրեմ պարում, ստի։ Վատ չի գիտես, կեզ էլ անես տեղը տեղի սազմա։ Հատ կարաս ասես, ինչի համար ակավորը կեզ կանչել, չէ կարա հեռախոսով ասել։ Տոնե, հեռախոսով ասել ուներ հեռախոսով կասել, որ կանչել է ուրեմ տենց ապետ։ Վարիկ, դու իմ վրա մի ֆռա։ Վետ ինչ ասեմ մեր մեր, չա մնալու։ Հաստատ։ Կավորի աղջիկը փախել են աննասունի հետ։ Դե կավորն են ասում է իբր այն իրա պես են փախցրել, եսին։ Դե պարզից էլ պարզա, որ կավորի աղջիկը իրա կամքով է գնացել։ Իսկ կավորը մանայ գալիս, որ գտնի, իսկ այդ ընթացքում տանոն մինչև ստե իրա գրկերն է կարդում ու զարգաստում ուղեղը։ Կավորի աղջիկը ինչ որ հետաքրքիր, ավելի հետաքրքիր բաներով է զբաղված, եսին ուրդ է իր այն աննասուն ամուսնու հետ։ Ճիշտ է, ու հիմա երկուսով լավ խնդում են Էշտանոյի վրա, բա ինչ։ Ախպեր, ամեն բացում ես, փակել չի լինում, մալադեց։ Պատմի, ախպերս։ Պատմի, Ֆրիկ ջան, լսում եմ ուշադիր։ Արթուր կանչեցի, որտեվ հասկացա, որ երեկ լրիվ ուրիշ հարցով էի եկել։ Չէ, Յուրի Սպարտակովիչ, ինչի համար որ եկել էի, այն էլ ասեցի։ Իսկ ինձ թվաց, Անժելի հոր հետ կապված ինչ-որ նոր բան կա, որ չէիր ուզում հայրիկի մոտ ասեիր։ Անժելի հոր հետ կապված իրոք նորություն կա, ես ով եմ իմացել։ Ինչ ա եղել։ Զավենին եմ հիվանդանոց տարել, ինսուլտ ա խփել։ Ու էլի մի բան, իրան հիվանդանոց են տարել են ջեպկիդի գործարանից։ Կավոր ինձ բան չունես ասելու։ Ես ջղայնացած ես այբոլը։ Հա, ես իմ երևի էլի պտի ջղայնացած լինեմ, որտեվ ես պարագայում ես էշի կարգավիճակում ջղայնանալը ամենաչնչին բանն է։ Դե ուրեմն դուրս արի, կհանգստանաս, հետո կգաս, ես էլ զբաղված եմ։ Էլի դուրս կգամ, Կավոր, բայց խոսքս ասելուց հետո։ Ես քո աղջկա հետ չեմ ամուսնանալու, ես էշ չեմ, ես կարիկատուրա չեմ, որի վրա մարդիկ պտի ծիծաղան։ Արա չեմ հասկանում քեզ ինչ ա եղել։ Աղջիկը դուր ա, Կավոր։